եմ նայել, հեռախոսով ձայնագրել եմ բերել։ Դե ազդեցության տակ էր խոսում։ Սրսկածին, էն ինչին, նայ մրեխի ձայնն էլ չէր զգի։ Մի ձև էր, այլ մի ձև էր խոսում երեխեն։ Այսինքն ենթադրում եք, որ իրանը չի եղել այդ։ Չէ, ձայնը իրանը չի լր, ես 100%-ով իմ երեխեն ես չգիտեմ։ Ձայնը անճանաչելի է եղել։ Հա, ոնց որ սրսկած էլի, մոլորված, մի ձևի աչքերը, բանը։ Իսկ ներողություն էլի, դիակը որ վերադարձրեցին, բռնություններ, այդպիսի հետքեր կային։ Դուք նայել եք, տեսել եք։ Մարմինը չէի Պարանոցի վրա կար այս մասերում էր, քիսը ջարդած էր։ Այսինքն խոշտանգման հետքեր դուք տեսաք։ Հա։ Ես եմ գնացել Երևանից բերել, ոչ չեմ տեսել։ Իսկ մեր դատաբժշկական փորձաքննությունը ինչ որ պատասխաններ տվել է կոնկրետ, այսինքն դեպքը, ինքնասպանություններ, ոնց որ ադրբեջանական կողմեր ասում, թե Չէ, չեմ իմանում ինչ է գրել, մի հատ թղթի գրել ա, վզի պարանոցին ես իմ ինչ, էլ չեմ ընդգծած այդ թուղթ դոկումենտը։ Հələ չեմ էլ պատրաստ։ Չէ, նախնական եզրակացության մեջ գրված էր, որ բռնության հետքեր կա, այսինքն խոշտանգված է, բայց հետո պետք է խորապես ուսումնասիրվեր։ Ձեզ ինչ որ բան պատասխանել են։ Չէ, չեմ պատասխանել։ Դեռ չեմ, բայց սպասում եք։ Հա։ Բայց սպասում եք։ Իսկ ինքը այդ քայլին ընդունակ էր, այլ ինքնասպանություն գործելու։ Չէ, երևի։ Ոչ, ես իմ երեխուց վստահ եմ։ Բնավորությամբ ինչպիսին էր այլ, Շատ խելոք, համեստ։ Ասենք ուժեղ կամքի տեր եւ այլ, այսինքն ամեն մարդ չի գնա ինքնասպանության, դրա համար եմ Չէ, ինքը նենց լավ երեխա էր։ Հա ճիշտ է, լավ սովորող չի լել, բայց ինքը լավ երեխա է լել։ Ձեր մեծ տղան էր, Այո։ Մեծ երեխաներ ընդհանրապես։ Վերջի անգամ իրա հետ ով ա եղել, ով ա շփվել իրա հետ, ընկերներից, ով ա իրա հետ գնացել։ Իրան ընկերներ էլի, Մեր հարևանի տղեն ա, անտառ գնացողներն են, էլի վերջը։ Իրան մեր ազգից մի հատ տղա է։ Սարբեկյան Վաղարշակն ա, Հարապետյան Սասունն ա, Իրանք չեն պատմում, Բառն ա մեկ էլ։ Ասում ա, ձին նստել ա, իջել ա, Իրանց դիմել ասելով, չկա։ ասում ա, տեցի կար, վերցրեց, ձի։ Ու իջավ, ասեց, էդ համ նայեմ գամ, Ինչին նայեմ։ տավարին։ Տնակ գտնի տավարը, թե չէ։ Ու էդ գնալն ա ու գնացել ա։ Իսկ այդ հարևանների տղաները հիմա այստեղ են, կարող ենք խոսել, չէ՞։ Գործի են։ Գործի են։ Էլի անտառում ա։ Անտառում։ Էլի շարունակում են գնալ մարդիկ։ Հա, սաղն է։ Փաստորեն վտանգավոր է այդ անտառում աշխատելը, գնալ։ Սահմանից ինչքան է հեռու այդ անտառը։ Ես չեմ կարող։ Մոտորապես։ Հենց դուս էս կալ երևում ա, էլի էս յալը դուս էս կալ երևում ա։ Իսկ հրադադարի ռեժիմի խախտումներ, կրակոցներ, բաներ, դուք լսում եք, Հա, հաճախ ոչ եք։ չենք լսում։ Վտանգավոր է փաստորեն այստեղ էլ, ասենք, հենց թեկուզ մի քիչ հեռանա։ Բա ինչ է։ Այդ ու առաջի դեպքը ջել են տարել, էլի։ Քանի տարեկան եք դուք։ Ես 37։ Սիրանույշ, ձեր անունը։ Հա, Իսկ Բալյան Սիրանույշ։ 48։ Ձեր անունը ոնց է։ Մամիկոն Սարբեկյան Գերասիմը։ Դուք 48 տարեկան եք։ Դուք խնդրել էիք, որ ձեր տղային, երկրորդ տղային ազատ արձակեն բանակից ու փոփոխություն եղավ դրանից հետո։ Տեղափոխեցին։ Միայն։ Միայն տեղափոխեցին։ Մոտիկ, մոտիկ։ Վարդենի զոդը։ Իսկ պետությունը ձեզ օգնել է այս ծանր դեպքից հետո նյութապես որևէ ձեզ վերընտանիք Նախարարն ա օգնել, մեր Հերան Օհանյանը, ինչով ա օգնել։ Գումարով։ Որ թաղումն արել ենք։ Մեկ էլ բանա, մարզպետը։ Մարզպետը մեր։ Նա էլ գումարով։ Հա։ Իսկ քարի համար, բանի համար ողջ չեն տվել իրենք։ Չէ, դա ոչ մի բան։ Չէ, դե հիմա քար չկա, չէ՞։ Չէ, դե 40-24-ին է։ Երբ ա փաստորեն թաղումը եղել։ Երբ եք։ Ամսի 4-ին հայի հողամտել, 5-ի մնացել, 6-ի թաղումը։ 7-ին։ 7-ին դեռ պոպալ։ Դուք աշխատում եք։ Չեք աշխատում։ Բա ոնց եք ապրում։ Միայն Ոչ, չկա նպաստով։ 25 000 դրամ։ 25 000 դրամ, 3 երեխա։ Կարելի ասել, որ դուք ձեր ընտանիքի միակ կերակրողին եք կորցրել։ Լավ, ինչ ասենք, չենք ուզում։